Արմենուհի Մինասյան, թեև չեն թռչում։ Էլեգանտության մրցույթ թե լիներ, Անթևուկն առաջին տեղը կգրավեր, նրա կոստյումի կատարելությունը գրավում է ամենքի ուշադրությունը։ Միակ թռչունն է ամբողջ աշխարհում, որ բնավ թռչել չի կարողանում։ Թռչելու գործում անշուշտ ձախորդ է, բայց փոխարենը հմուտ լողորդ է։ Նույնիսկ երբևէ չի թռչվում ջրում, ունի յուղային պաշտպանողություն, թևերով ու թաթերով է թիավարում, հետո ջրի մեջ մարմնով խորանում։ Թեև չի թռչում, բայց չի տրտնջում, ջրի հոսանքին երբեք չի տրվում, նա միշտ իր բույնն է վերադառնում ու իր սիրելիներին չի մոռանում։ Անթևուկ են նրան մարդիկ անվանում, նրանք ապրում են ցուրտ կիսագնդում, պատնեշ են կապում, ցրտից պաշտպանվում, առաջին շարքերում հերթափոխ անում։ Իր կյանքի կեսը ջրում է ապրում, ցամաք է գալիս, ընկեր է փնտրում, արուն խորհրդանշանային քար է նվիրում, որ անկյունաքար է տան համար դառնում։ Քարը խոստում է հավատարմության, նախապայմանն է նշանախոսության, արուն իր սերն է էգին խոստանում, նշան դրեքի մատանի տանում։ Եթե էգն այդ քարն է ընդունում, գոնե մեկ տարով զույգեր են դառնում, իրար օգնում են, սատար են կանգնում ու ձագուկներին մեկտեղ հոգ տանում։ Հաճախ են նրանք մեկ-մեկու լքում, գնում են ջրում, կեր են հայթայթում, մեկը մնում է, բույնը պաշտպանում, արուներն հաճախ քար են գողանում։ Ամբոխի մեջ են միմյանց որոնում, հազարների մեջ իրար են գտնում, ոմանք ողջ կյանքում մեկին են ընտրում, մենամուսնությունն են նրանք նախընտրում։ Ոմանք տարին մեկ ընկեր են փոխում, նոր ընտանիք են տարին մեկ կազմում, թե որ տեսակին են նրանք պատկանում, ըստ այդմ վարքն է կանխագուշակվում։ Նրանք են լավագույն ընտանիքապահներն, ծնողները նրանցից պետք է սովորեն, արուն ձվերն է զգոն պաշտպանում ու շաբաթներով քաղցած է մնում։ Իրենց ձագերին երբեք չեն լքում, մինչև ինքնաբավ են ձագերը դառնում։ Պատասխանատվության ինչ օրինակ, անգամ մարդիկ չեն դրան ընդունակ։ Ամեն օրինակ կա այս աշխարհում, իսկ մենք ինչից ենք օրինակ առնում, մեր արարքներն ենք միշտ արդարացնում, թե պատասխանատվություն ի վերջո վերցնում։ Թեև չի թռչում, բայց չի տրտնջում, ջրի հոսանքին երբեք չի տրվում, նա միշտ իր բույնն է վերադառնում ու իր սիրելիներին չի մոռանում։